Հաջորդ հարցը. Արման Բաբաջանյան. Սոսը հանել է հարցը. Ես եմ։ Պարոն վարչապետ, հարցս ուղված է ձեզ, երեք այս դահլիճում շատ թեժ էր, գլխավոր դատախազն էր այստեղ, միջնորդությամբ մեր գործընկերներից մեկին պատգամավորական լիազորություններից զրկելու և նրան ազատությունից զրկելու վերաբերյալ միջնորդություններով, խորհրդարանից դուրս գործող անձանց մի փոքր խմբակ, նրանց սպասարկող լրատվամիջոցներ, նրանց միացած արդեն երրորդ երկրի լրատվամիջոցների և ինչ-որ քաղաքագետների այսպես շրջանակ, քննարկում են, որ գործը քաղաքական է, այնինչպես նաև խորհրդարանում ընդդիմադիր խմբակցություններ, առանձին պատգամավորներ առնվազն այդ մասին հայտարարել են, որ գործընթացը քաղաքական է, ես ունեմ իմ դիրքորոշումը, բայց շատ կուզեի, որպեսի դուք, որպես երկրի ղեկավար, այդ գործի վերաբերյալ ձեր դիրքորոշումը հայտնեիք այստեղ։ Հարցիք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալ եմ։ Ձեր նշած մեկնաբանությունները հիմնվում են այն կանխարգելքի վրա, որ ԲԿ նախագահը հայտարարություն է արել, որից հետո սկսվել են գործեր, քրեական գործեր։ Հենց այդ հայտարարությանը, այդ օրը իմ մամուլի խոսնակը պատասխանել է, արձագանքել է, որ կարծում եմ, որ պարոն Ծառուկյանը մտահոգված է մի շարք քրեական գործերի ընթացքից և հայտարարության պատճառը դա է։ Բայց եկեք նայենք վերջին երկու տարվա վիճակագրությունը։ 2018 թվականի հուլիսի 5-ին, երբ ԲՀԿ-ն կառավարության, ԲՀԿ-ն ներկայացուցիչները մեր կառավարության կազմում էին, քրական գործ է հարուցվել հիմա ազգային ժողովի պատգամավոր Էդուարդ Բաբայանի դեմ հայտնի ծեցի դրվագով, հետո հուլիսի 6-ին Էդուարդ Բաբայանը կալանավորվել է, հետո գործ ուղարկվել է դատարան, հետո կայացվել է մեղադրական դատավճիռ։ Սա այն ժամանակ, երբ իրենք իշխանության մեջ էին, այսինքն իշխանության մեջ կառավարության կազմում էին։ Խոսվում են Նվեր Ծառուկյանի մասին, Ծառուկյանի որդու, 2019 թվականի հունվարի 29-ին Աբովյանի հայտնի սպանության առիթով հարուցվել է քրեական գործ։ Հունվարի 29-ին Նվեր Ծառուկյանը հարցաքննվել է որպես վկա փաստացի կասկածի շուրջ, որից հետո ես է խուզարկությունների մասինը, որ ասում են, վայ, ոնց կլնի, տունը խուզարկել են, ուրեմը քաղաքական հետապնդումը։ Խուզարկություններ են կատարվել Նվեր Ծառուկյանի բնակության վայրում, այդ թվում Ծաղկաձոր քաղաքի առանձնատան, այսինքն սա առաջի, այն ժամանակ իրանք 2019-ին, դեռ 2019-ին իրանք այս քրեական պրոցեսը կար։ 2019 թվականի դեկտեմբերի 28-ին Կարապետ Գուլոյանի, ով պարոն Ծառուկյանի փեսան է, գործողությունների հետ կապված հարուցվել է քրեական գործ և ես իմացա, որ այդ քրեական գործով պատճառված վնասը փոխհատուցվել է, ինչ էր փաստացի նշանակում է, որ մարդիկ մեղքը ընդունել են, ընդ որում պետական հողերի ծիծաղելի գներով, ասենք 290 միլիոն դրամանոց հողը 700 000 դրամով վաճառելու մասին է։ Հյուսիս-Արավ ճանապարհի մասով, ուրեմը մուլտի գրուպ կամ ստոնս ընկերության տնորենին, Սեդրակ Արուստամյանին հարուցվել է, հա, դեռևս 2020 թվականի ապրիլի, 2019 թվականի սեպտեմբերի 20-ին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել Սեդրակ Արուստամյանին։
Հետո Սեդրակ Արուստամյանը 2020 թվականի ապրիլի 23-ին կալանավորվել է Գագիկ Խաչատրյանի գործով։ Այսինքն սա ի՞նչ է ասում, եւ ես ուզում եմ սրան ավելացնեմ, այն, որ ես մի քանի անգամ հայտարարել եմ, որ կոռուպցիոն գործերով մեր իրավապահ մարմինները էֆեկտիվ չեն գործում։ Եվ կարող եմ ասել, որ այն կորոնավիրուսի հետ կապված պաշտոնանկությունների մասին, որ ասում էի, դրանք եղել են ինչ-որ առումով կուլմինացիա, բայց այդ պաշտոնանկությունների մեջ նաև որոշակի դերա ունեցել էս պրոցեսը։ Երբ որ քնչական մարմիններ որոշ օղակներում ես զգացել եմ, որ արհեստականորեն ինչ-որ գործերը առաջ չեն գնում, այս գործը չէ, ընդհանրապես կոռուպցիոն գործերը։ Եվ եկել է մի պահ, եւ ուզում եմ հիշեցնեմ այդ հայտարարությունը հնչել այն ժամանակ, երբ որ ազգային անվտանգության ծառայությունում արդեն մեծ փոփոխություններ են տեղի ունեցել, փոխվել էր քնչական վարչության ղեկավարը, եւ այսօրվա տնօրենը նշանակվել էր ԱԱՑ տնօրենի տեղակալ, ինչը մեծ աղմուկ առաջացրեց, որովհետեւ ես նշանակեցի քնչական կոմիտեի նախագահի տեղակալ, որովհետեւ այդ ճանապարհով էր միայն ըստ ամենայնի, ոչ թե ըստ ամենայնի, եւ մենք ունեինք բան, մեծ խնդրեմ։ Մենք այս ընթացքում իրավապահ համակարգերում ունեցել ենք խնդրեմ։ Մենք առավոտ ժամը 7-ին գնում էին իրավապահները խոզարկության տենում են տանտիկինը մակիաժով, բանով, երեկոյան զգեստով դուռը բացեց։ Կոնկրետ դեպք, եւ ըստ ամենայնի, եւ ի՞նչ է եղել ֆաբուլան, ի՞նչ է եղել ֆաբուլան ձեր նշած քաղաքական ուժի այս հարաբերություններում եղել է հետեւյալը, որ իշխանությունը նախկինում ընդհակառակ քրեական գործերը միշտ օգտագործել է, որպեսզի այդ ուժերին պահի կոնտրոլի տակ, մտցնի կոալիցիա եւ այն, որտեղ լեգիտիմության խնդիր է ունեցել։ Իսկ մեր իշխանությունը այդպիսի խնդիր չունի, մենք պետք չի գնալ քրեական գործերը դարձնել բան, քաղաքական առևտրի առարկա, որ երկու հայտարարություն պակաս անեն կամ մի քիչ ասենք խոսալու ձևը ընտրեն։ Մենք իրենց խոսալու ձևը ընտրելու ձևը գիտեն, կսովորացնենք։ Ես ասացի իրենց դեռ չեն էլ խոսա, որովհետեւ ժողովուրդը իրենց ստեղից վռնդելու է ընդհանրապես, որովհետեւ չի կարող ժողովուրդը սեպա։ Հիմա թալանի դեպքերը նախկինում երբ որ բացահայտվել են, ինչ ասվել, ասել են դեկեք տենանք ով որտեղ ինչ, որովհետեւ փողը երբ որ դրված է եղել հիմքում, այս ամեն ինչը արդյունք եղել այն, որ այն մեկի փողը մի քիչ պակասել է, այն մեկի փողը մի քիչ ավելացել է։ Մենք հիմա ասում ենք ոչ, բոլոր փողերը պետք է վերադարձնեն, ասել եմ կոպեկ առ կոպեկ վերադարձնելու եք, եւ ես կարծում եմ, որ բացահայտվել է երրորդ, ոչ թե բացահայտվել է, քննվում է երրորդ հանրապետության պատմության ամենակարևոր գործերից մեկը, որովհետեւ ի վերջո ժողովրդի կամքի վրա բռնանալու համակարգված ինստիտուտը բացահայտվում։ Եվ ես ուզում եմ, ներողություն եմ խնդրում, եւ ես ուզում եմ ասել նաեւ, շատ է խոսվում, որ բան չի հանրապետականի թույլ տված ընտրակաշառքների դեպքերը նույն տրամաբանությամբ չեն բացահայտվում։ Իհարկե ես ուզում եմ հիշեցնել, որ հեղափոխությունից հետո Զիբիլիքսի գործը դատավճիռ կա, այո, ես կարող եմ համաձայնվել, որ դա ամբողջությամբ չի բացահայտվել կամ ողջ խորությամբ չի բացահայտվել, բայց դրա համար եղել են որոշակի պատճառներ։ Հանրապետական, եթե հավատանք քննությանը ենթադրվող, հա, ոչ մեկի բանը ամեղության կանխավարկածը չխախտեմ ես, ոչ մեկի ամեղության կանխավարկածը, բայց եթե ենթադրվող վերագրվող հանցագործությունը ճիշտ է, ես վերլուծելով հասկանում եմ մի բան, ինչ տարբերություն ԲՀԿ-ի եւ ՀՀԿ-ի միջեւ։ ԲՀԿ-ի պարագայում ծախսվել է հիմնականում մի մարդու փողեր, եւ այդ փողերի ծախսման արդյունքում, քանի որ մի մարդու տված փողերն ա եղել, պետք է եղել հաշվետու լինել հետո, թե ո՞նց ծախսվեց փողերը։ ՀՀԿ-ի դեպքում ամեն մեկը իր կոռուպցիոն փողն ա ծախսել, ինքը մենակ ձայն ա հաշվետու եղել, բերեցի այսքան ձայն, թե չբերեցի, որտեւ իրանք ՀՀԿ-ի կոռուպցիոն համակարգի կառուցվածքը ուրիշ աղ է, ամեն մեկը իր գողացած, անձամբ իր գողացած փողն ա ծախսել, եւ հետեւաբար ինքը դրա փողային հաշվետվություն չի տվել։
Եվ բայց ես իմիջայլոց ես երեք լսում եմ այդ քննադատությունը, ես ընդունում եմ։ Այ ամենամեծ ամենաուժեղ քննադատությունը հետևյալն է։ ՀՀԿ-ի կորում այդ ընտրակարգացիների համակարգը ինչի՞ չի բացվում։ Եվ այո, պետք է մեր իրավապահների առաջ խնդիր դնել, եւս գործի շրջանակներում պետք է խորանալ ենքա, մինչեւ ՀՀԿ-ին էլ բոլորին էլ բացահայտել։ Կոռուպցիան էլ ամենի, ի վերջո պետք է արմատախիլ անենք այդ բանը։ Կոռուպցիոն համակարգը իր ամենավերջին ղազագրով պետք է այս հողից արմատախիլ անենք եւ անելու ենք։ Արձագանք առնվում է։ Շնորհակալություն, կարելի է ենթադրել այդ դեպքում, որ մենք գործ ունենք իսկապես իշխանության բռնազավթման հետ, եւ դրանում մասնակցել են ըստ էության կոալիցիայի մաս կազմած բոլոր քաղաքական ուժերը, եւ շատ կարեւոր է, որպեսզի դուք հանձնարարեք, առնվազն 99 թվականից սկսած այս ընտրակեղծարարության կամ 98 թվականի նախագահական երկրորդ փուլից սկսած այս ընտրական ամբողջ կեղծարարությունները բացահայտելու ուղղությամբ։ Սա կլինի իսկապես երրորդ հանրապետության ամենակարևոր նվաճումը եւ ձեր իշխանության ամենակարևոր անելիքը, պարոն վարչապետ։ Այ միջալոց բան հիշեցի, ՀՀԿ-ի ընտրակեղծիքների հետ կապված։ Սերս մամուլում եղան հրապարակումներ, որ Սերս Սարգսյանի, Փեսա Միքայել Մինասյանի քրեական գործով կա դրվակ, որը բացահայտվում է, ենթադրվում է Միքայել Մինասյանի այդ հին համակարգչից վերականգնված ֆայլերից, որտեղ երևում է, թե ոնց է ընտրակեղծիքների ինչ մանիպուլյացիոն համակարգեր են գործել բանի, էքզիտ պոլերի ժամանակ, եւ ես ձեզ նույնիսկ ավելին ասեմ, չասեմ ավելին, հա, եւ ավելին ասեմ, 2017 թվականին ես մի օրենքի նախագիծ էի գրել փոփոխությունների, որ այն կուսակցությունները փոխվի կուսակցության կասեցման հիմքերը, որ գրել էի, որ այն պարագայում, երբ որ կուսակցությունը բացահայտվում է, որ համակարգված ձևով ընտրակաշարքներ եւ ընտրակեղծիքներ է իրականացնել, այդ կուսակցության գործունեությունը պետք է կասեցվի։ Ցավոք սրտի ելք դաշինքի իմ գործընկերները չհամաձայնվեցին, որպեսզի մենք այդ օրենքը դնենք շրջանառության մեջ, չհամաձայնվեցին, եւ այն ժամանակ ես էլ խմբակցության ղեկավար լինելով ուզում էի աշխատել կոնսենսուսի մթնոլորտում, բայց միչեւ այս կոմենկով մնացածը տենց արդեն գիտեք ինչ եղավ, բայց երբ պետք է դրա մասին մտածել, երբ պետք է դրա, այո, այն կուսակցությունը, որը համակարգված ժողովրդի կամքի ազատ արտահայտման վրա բռնանում է, պետք է ուղղակի արգելել այդ կուսակցությունների գործունեությունը։ Շնորհակալություն, ես իդեա եմ տալիս օրենքի նախագիծ ներկայացրել, որովհետև երբ որ կառավարությունը ներկայացնի, բայց կարող է մտածենք, որ մենք էլ ներկայացնենք։ Հա, շատ լավ է։